Փետրվարի լույս 16-ի գիշերը ժամը 2:30-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Արտաշատի բաժին հաղորդում ստացվեց, որ Արտաշատի մանկապարտեզներից մեկից դիմակավորված երկու տղամարդ լապտերները ձեռքին կացաներ են հանում, հավանաբար գողություն է կատարվում։ Անհետաձգելի միջոցառումների արդյունքում հաղորդումից րոպեներ անց մանկապարտեզի մոտից կասկածյալները բերման ենթարկվեցին ոստիկանության Արտաշատի բաժին։ Նրանցից մեկը Սևան քաղաքի բնակիչ է 35 տարեկան, մյուսը Երևանի բնակիչ 27 տարեկան, երկուսն էլ նախկինում դատապարտվել էին։ Պարզվեց, տեխնիկական միջոցների գործադրմամբ կոտրել էին մանկապարտեզի կացայատան դուռը, ապա մոնտաժել ջեռուցման 4 կացա, բայց գործն ավարտին հասցնել չէին կարողացել, որովհետև ոստիկանները բռնել էին։ Բերման ենթարկված տղամարդիկ ձերբակալվել են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։